Իրադարձությունների քրոնիկաների եթերում 3 հայ գերիներ Բաքվից վերադարձվել են Երևան։ Տեղեկությունը փոխանցեցին փոխվարչապետի պաշտոնակատար Տիգրան Ավինյանի գրասենյակից։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների ջանքերի արդյունքում եւ միջազգային հանրության օրեցօր աճող ճնշման պայմաններում Ադրբեջանը վերադարձրել է 3 հայ ռազմագերի։ Լիահույսենք, որ այս գործընթացը կունենա իր տրամաբանական շարունակությունն ու շուտափույթ ավարտը, փոխանցում են Ավինյանի գրասենյակից։ Գերիների վերադարձի մասին 3 ավելի վաղ հայտարարել էին ադրբեջանական լրատվամիջոցները։ Նշվում է, որ նրանք գերեվարվել էին պատերազմի ավարտից հետո։ Այսպիսով, Ադրբեջանից Հայաստան վերադարձած գերիների թիվը հասել է 72-ի։ Դեռ շուրջ 200 հայ ռազմագերի ու քաղաքացիական անձ է պահվում անազատության մեջ։